Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինն առավոտյան ժամանել է Ուկրաինա։ Կիև ժամանելու ցան միջապես հետո X սոցիալական ցանցում արված գրառման մեջ Պենտագոնի ղեկավարը նշել է, թե Ուկրաինայում է երկրի ղեկավարությունը կարևոր ուղերձ փոխանցելու նպատակով։ Միացյալ Նահանգները Ռուսաստանի ագրեսիայի եւ հանուն ազատության մղվող այս պայքարում շարունակելու է աջակցել Ուկրաինային թե հիմա եւ թե ապագայում, նշել է ԱՄՆ պաշտպանության նախարարը։ Գազայի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ իսրայելական ուժերը հարվածել են ինդոնեզական հիվանդանոցին, որի հետևանքով զոհվել է առնվազն 12 մարդ, կան տասնյակ վիրավորներ, մոտ 700 մարդ մնացել է պաշարված բուժկենտրոնում, տեղեկացրել է նախարարության ներկայացուցիչը։ Գազայի ամենաարյունահեղ պատերազմը ավերակների է վերածել ծովափնյա մեծ հատված, իսկ վերջին օրերին իսրայելական զորքերը շուրջ կալ են կատարել զավթել և տարհանել Աշ-Շիֆա հիվանդանոցը, ինչի հետևանքով հարյուրավոր մարդի քերացել են այդ շրջանից։ Թուրքիայի մի շարք շրջաններում եղանակային պայմանները կտրուկ վատացել են անձրևի պատճառով, ջրհեղեղներ են գոյացել։ Ներքին գործերի նախարարը նշել է, որ Դիարբեքիրի և Բաթմանի շրջաններում երկու անձ մահացել է, 50-ը վիրավորվել։ Դպրոցներում դասապրոցեսը կասեցվել է, չեղարկվել է ավելի քան 180 չվերթ։ Նախարարը նաև հայտնել է, որ եղանակային անբարենպաստ պայմանների հետևանքով Թուրքիայի հյուսիսային հատվածում գտնվող Զոնգուլդակ նահանգի մոտակայքում 12 հոգանոց անձնակազմով բեռնատար նավ է խորտակվել։ Նախարարը շեշտել է, որ վատ եղանակային պայմանների պատճառով հնարավոր չէ նույնիսկ փրկարարական աշխատանք իրականացնել։ Հայկաստանում փրկարարներն արդեն 8-րդ օրն է փորձում են դուրս բերել ճանապարհային թունելների փլատակներում մնացած 41 բանվորներին։ Ըստ տեղի իշխանությունների, փրկարարներին ևս 4 կամ 5 օր կպահանջվի մարդկանց դուրս բերելու համար։ Ավելի վաղ փրկարարները փորձում էին թունելի փլվածքների միջով խողովակներ անցկացնել, այնուհետև ճոպանների օգնությամբ այդ խողովակների միջով հանել մարդկանց, սակայն այդ աշխատանքների ընթացքում առաջացել է նոր փլուզման վտանգ և դրանք դադարեցվել են։ Ուտրախանդում ճանապարհային թունելը փլուզվել է նոյեմբերի 12-ին, այն կառուցվում էր որպես չարդհամ տրանսպորտային նախագծի մի մաս, որի շրջանակներում նախատեսվում է նահանգում բացել 825 կիլոմետր երկարությամբ արագընթաց խճուղի։ Արգենտինայում նոյեմբերի 19-ին կայացած ընտրությունների արդյունքում երկրի նոր նախագահ է ընտրվել Խավիեր Միլեյը։ Նա հավաքել է ձայների 56%, իսկ նրա մրցակից Սերի Խոմասան 44%-ը։ Իր հաղթանակից հետո ելույթում Միլեյը նշել է, որ երկիրը կանգնած է լուրջ խնդիրների առջև, որոնք հարկավոր է լուծել, մասնավորապես ինֆլացիան, գործազրկությունը, աղքատությունը։ Ընտրությունների արդյունքների հրապարակումից հետո հարյուրավոր մարդիկ դուրս են եկել Բուենոս Այրեսի փողոցներ տոնելու Խավիեր Միլեյի հաղթանակը։ Նոր ընտիր նախագահը խոստացել է իրականացնել տնտեսական շոկի թերապիա, որը ներառում է կենտրոնական բանկի փակում, պեսոյի ծրաժարում, ծախսերի կրճատում։ Ուկրաինայի զինված ուժերը հայտարարել են, որ խոցել են ռուսական զորքերի կողմից երկրի տարածք արձակված 20 շահետ անօթաչու թռչող սարքերից 15-ը։ Ռուսաստանի մայրաքաղաքի քաղաքապետ Սերգե Սոբյանինը իր հերթին հաղորդել է Մոսկվայի մարզում անօթաչու ոչնչացնելու մասին։ Ուկրաինայի զինված ուժերի հրամանատարության տվյալներով գիշերը հակաօդային պաշտպանությունն աշխատել է Կիևի, Չերնիգովի և Պոլտավայի մարզերում։ Կիևի ռազմական վարչակազմի վկայությամբ Ուկրաինայի մայրաքաղաքում և քաղաքի մատույցներում ոչնչացվել է շուրջ 1 տասնյակ դրոն։ Նախնական տվյալներով զոհեր և տուժածներ չկան, վնասվել է ենթակառուցվածքային օբյեկտ։